Նոյեմբերի 18-ին Միքայելյան վիրաբուժական ինստիտուտից ոստիկանության քանակեր Զեյթունի բաժի նահազանգ ստացվեց, որով այնի առաջնային պատի կտրած ծակած թափանցող վերքով իրենց մոտ էր տեղափոխվել քանակերի 45-ամյա մի բնակիչ։ Վերջինիս հայտնածով ինքը վնասվածքը ստացել էր քանակերի գերեզմանատանը ընկնելիս։ Նույն օրը օպեներ անց Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնից ոստիկանության քանակեր Զեյթունի բաժին կրկին նահազանգ ստացվեց, որ իրենց մոտ է տեղափոխվել քանակերի բնակիչ 22-ամյա մի երիտասարդ բազմաթիվ կտրած ծակած վերքով։ Նա ասել էր, որ մարմնական վնասվածքները ստացել է քանաքերում ընկնելու հետևանքով։ Երիտասարդը Միքայելյան վիրաբուժական ինստիտուտ տեղափոխված տղամարդու որդին էր։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և քանաքեր Զեյթունի բաժնի քրեական հետախույզները ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս դեպքից ժամեր անց քանաքերի 6-րդ փողոցում ձերբակալել և բաժին են տարել 18-ամյա մի երիտասարդի։ Նա իրավապահներին հայտնել է, որ իր և դժողների միջև վեճ է ծագել, որի ժամանակ ինքը դանակահարել է նրանց։ Դեպքի հանգամանքները նախաքննվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օրերս ոստիկանության Արտաշատի բաժնի համայնքային ոստիկանները խուլիգանության վերաբերյալ հավաստի տեղեկություններ էին ստացել։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ Արարատի մարզի Վերին Արտաշատ գյուղում վիճել են նույն գյուղի բնակիչ 39 և 36 տարեկան տղամարդիկ։ Վեճին միջամտել էին նաև այլ անձինք։ Քաշքշուկի ընթացքում ներկաներից մեկը ստացել էր մարմնական վնասվածք։ Բացի այդ, մասնակիցներից 35-ամյա մի տղամարդ, որը ևս Վերին Արտաշատի բնակիչ էր, իր մեքենայի սրահից հրազենով կրակել էր ու հերացել։ Բացատրական աշխատանքների արդյունքում կրակոց արձակած տղամարդը ինքնաձիգը ներկայացրել է։ Նա հայտնել է, որ այն գտել է վայքում և դրանով է կրակել։ Դեպքի արդիվ Արարատի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Նոյեմբերի լույս 20-ի գիշերը Պարեկային ծառայության Երևանի գնդի ծառայողները բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության դեպքեր։ Մասնավորապես նրանք մայրաքաղաքի Տերյան փողոցին հարակից այգում ձերբակալել և կենտրոնական բաժին են տարել 23-ամյա և 19-ամյա երիտասարդների։ Վերջինիս խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված, ծխամորթ և մարացնող սարք։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական բաժին։ Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները մայրաքաղաքի Շիրվանզադեի փողոցում ձերբակալել և Արաբգիրի բաժին են տարել 21-ամյա մի երևանցու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մոտ 10 գրամ մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբգիրի քնչական բաժին։ Մեկ այլ դեպք են բացահայտել նաև քանաքեր Զեյթունում ծառայություն իրականացրած պարեկները։ Նրան Գոգոլի փողոցում ձերբակալել և Զեյթունի բաժին են բերել Երևանում բնակվող 26-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված և կաթուցիչ։ Երիտասարդն ու դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական բաժին։ Բոլոր դեպքերի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Օրերս ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողները Արմավիրի մարզային վարչության ու վարչության ենթակա ստորաբաժանումների գործընկերների հետ իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Մի քանի ժամ տևած միջոցառման ընթացքում նրանք բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության 3 դեպք։ Ձերբակալվելու բաժին են տարվել մի խումբ անձինք, նրանց խուզարկություններով հայտնաբերվել են տարբեր քաշերով մարիխուանայի նմանվող զանգվածներ։ Բացի այդ, Արմավիրի բաժնի քրեական հետախույզները Արմավիր քաղաքի Ջիվանու փողոցում հայտնաբերեցին 34-ամյա մի տղամարդու, որը Ռուսաստանի Դաշնության Կեմերովոյի մարզի իրավապահների կողմից հետախուզվում էր։ Դեպքերի արդիվ Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել են քրեական վարույթներ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Մասիսի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 74-ամյա Գևորգ Բլդրյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Մասիսի բաժին կամ զանգահարել 102 077 11 04 20 հեռախոսահամարներով։
Նոյեմբերի 14-ից Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու եւ դադարեցնելու դիմումների ներկայացումը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած անձի առաջին անգամ անձնագրավորումը, ինչպես եւ քաղաքացիություն ստանալու համար փաստաթղթերի նախնական ուսումնասիրությունն ու խորհրդատվության տրամադրումն իրականացվելու է էլեկտրոնային հերթագրման եղանակով։ Նոյեմբերի 14-ից 18-ը էլեկտրոնային հերթագրմանը զուգահեռ գործելու է նաեւ հերթագրման սարքավորումների միջոցով, հերթագրման կտրոններով սպասարկելու ընթացակարգը։ 50% հարաբերակցությամբ։ Իսկ նոյեմբերի 21-ից սպասարկումն իրականացվելու է բացառապես էլեկտրոնային հերթագրման եղանակով։ Հերթագրվել կարելի է առցանց e-request.am հարթակով, անձնագրային եւ վիզաների վարչություն այց ամրագրելու եղանակով, ինչի համար անհրաժեշտ է գրանցվել հարթակում լրացնելով համապատասխան դաշտերը, մուտք գործել համակարգ, սեղմել ամրագրել այց կոճակը, հերթագրում դաշտում ընտրել անձնագրային եւ վիզաների վարչություն պատուհանը, նշել գործողության տեսակը, քաղաքացիություն ստանալու կամ քաղաքացիությունը դադարեցնելու դիմումի ներկայացում կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած անձի առաջին անգամ անձնագրավորում եւ ամրագրել նախընտրելի օր ու ժամ համապատասխան գործողությունը կատարելու նպատակով անձնագրային եւ վիզաների վարչության քաղաքացիության բաժին ներկայանալու համար։ Յուրաքանչյուր դիմումատու հերթագրման համար պետք է ներածնի բացառապես իր անհատական տվյալները, քանի որ այլ անձանց տվյալներով հերթագրված դիմումատուները չեն սպասարկվելու։